Ինչ է իրենից ներկայացնում նախնական պայմանագիրը։ Կողմերը կարող են կնքել նախնական պայմանագիր, որում նախատեսեն, որ պարտավորվում են հետագայում գույք հանձնելու, աշխատանք կատարելու կամ ծառայություն մատուցելու վերաբերյալ կնքել հիմնական պայմանագիր։ Նախնական պայմանագիրը կնքվում է հիմնական պայմանագրի ձևով։ Եթե հիմնական պայմանագրի համար նախատեսված է գրավոր ձև, ապա նախնական պայմանագիրը նույնպես կնքվում է գրավոր ձևով։ Նախնական պայմանագիրը կնքելուց հետո կողմերը պարտավորվում են կնքել հիմնական պայմանագիր, ընդ որում նախնական պայմանագրում հիմնականում սահմանվում է այն ժամկետը, որի շրջանակներում կողմերը պետք է կնքեն հիմնական պայմանագիր։ Եթե այդպիսի ժամկետ սահմանված չէ, ապա հիմնական պայմանագիրը կնքվում է նախնական պայմանագրի կնքումից 1 տարի հետո։ Նախնական պայմանագիրը պետք է լինի այնպիսին, որ դրանից հստակ պարզ լինի հիմնական պայմանագրի առարկան, ինչպես նաև հիմնական պայմանագրի էական պայմանները։